Norai horizoni եթերեմ բարելույս սիրելիներ, այս առավոտ դեսագաբով գգաբվիմ հայ ապոական տաշնակցության բյուրոյի ներկայացիչ ընկեր Հակոբ Տեր Խաչատուրյանի հետ, բարելույս ընկեր Հակոբ։ Բարելույս, բարելույս։ Ընկեր Հակոբ, այսօր կուզենք ձեզի հետ զրուցել Հայաստանի մասին և Լիբանանի։ Ուրեմն, սկսենք Հայաստանով, ուրեմն, գիտենք, որ ներքաղաքական ներազգային վիճակը արդեն առողջ պատկերը չէր բարձր, մեր հայրենիքը ներս չշփախտապար, այսօր վրա եկավ ավելնալու համաճարակը, ճգնաժամը, և ասենք իհայտ եկավ Փաշինյանի կառավարության, այսպես ասած, անկարողություն այս հարցը բարունակելու, և դակավին ինքը շարունակեց, ասենք, անհամդուժողական քաղաքականությունը այլ գարձիկներու հանդեպ, և վերջերս հայաբանական տաշնակցությունը գոչ ուղեց համախմբումի։ Այսպես ասած, մենք թերևս կսպասենք, որ այս գոչը կար իր մե, վարչապետեն, բայց եվ այնպես չեղավ։ Ուրեմն, հայաբանական տաշնակցության հաջորդ քայլերը ինչ պիտի լինեն։ Նախ ասեմ, որ բնականաբար առաջնահերթությունը մեր ժողովրդի ֆիզիկական անվտանգությունն է և այս համաճարակի թեմայքը։ Եվ այդ ուղղությամբ դուք լավ գիտեք, որ Հայաբանական Տաշնակցության Բյուրոն առաջին օրեն գոչ ուղեց աշխարհի բոլոր հայության և մանավանդ մեր շարքերուն և մարմիններուն, որ անմիջապես հասցնին հայրենիքի օժանդակություն։ Եվ այդ օժանդակությունը առավ ուրեմն բժշկական առաքումներու ձև նախ, և արդեն մի քանի առաքումներ կատարվեցան ուղղակի Հայաբանական Տաշնակցության և գլխավորաբար հայրենիքության միության ճանկերով։ Նաև հոմենտմենը այս աշխատանքի դրծվեցավ, հոմենտմեն հասկը իր գործը սկսավ աշխուժացնել ժողովրդին հասնելու Հայաստանի մեջ, իսկ ամենահետաքրքրականը երիտասարդական և ուսանողական մեր միությունները նախաձեռնեցին ծրագիրներ, որոնք մինչև այսօր շարունակվում են և որոնք հատուկ ստանդամթերք և օժանդակություն հասցնելն է Հայաստանի շրջաններուն իրականության մեջ մեր ժողովրդի գարիկավոր խաղերում։ Կասկած չկա, որ տաշնակցությունը իր մեծ ընտանիքով չէր գնալ անմիջապես գործիչ անցնել, որովհետև մեզ համար հայրենիքը, պետականությունը բացարձակ արժեք է։ Եվ այդ ուղղությամբ նաև մենք լարեցինք մեր հայթադի մեքենան, որպեսզի օդարբերություններու մոտ ստեղծվի դրամատություն Հայաստանի օժանդակության հասնելու նաև, որև ինչպես գիտեք, արևմտյան աշխարհի մեջ մանավանդ քաղաքական պետություններ դրամատություն հայտնեցին որոշ օժանդակության գումարներ հատկացնել օդարբերություններով, և մեր աշխատանքն այն եղավ, որ այդ գումարներու մեկ մասը անպայմանորեն հասնի Հայաստան։ Նպատակահուված լանանոնք, թե ընդհանուր ազատ գումարներ, և այդ ուղղությամբ հաջողություններով հասանք մասամբ Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ, և աշխատանքը կշարունակվի, ինչպես գիտեք, 25 միլիոն վերահատկացնելու Հայաստանի բարեկամին, Ավստրալիո մեջ, Եվրոպայի Միության բարակային բավական մեծ գումար հատկացվեցավ, հիմա Կանադան այդպիսի ծրագիր հայտարարած է, և աշխատենք տեսնելու համար, թե ինչ կարելի է անել։ Ուրեմն, երկրորդն է, եթե ուզեք, այդ օժանդակությունները քաղաքական մակարդակի ճնշումի հարցն է, որ մեր ապրած երկիներու պետականությունները նաև հասնին Հայաստանի օժանդակության, որովհետև, ինչպես նշեցիք, մեզ համար շատ հստակ է, որ Հայաստանը իր ունեցած միջոցներով պիտի չկարողանա անոր մեջ են դուրսել դրել։ Թե սահմանափակ են միջոցները բնականաբար Հայաստանի, թե այլ մեր համոզումն է, որ արհեստավարժ ձևով լրջորեն պայքարը չձավալեցավ կորոնավիրուսի դեմ Հայաստանի մեջ, և ադով ճշմարտապար հետևանքն է այս լրացությունը, որ Հայաստանի մեջ ունենք ճշմարտապար մեծ թիվով վարակվածներ և նաև մեծ թիվով մահեր։ Այս աշխատանքը ամեն կնով շարունակվելու է։ Կործ մնե, որ մենք հարադև թապ կուտանք, և ինչպես գիտեք, COVID-19 Aid to Armenia բիդագով, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ արդեն հանգանակություն տեղի ունենա մինչև այսօր, նույնը Կանադայի բարակային կպատահի, ու երստական միավորները իրենց նշած թիրախներն շատ ավելի մեծ գումարներու հասան, և հուսանք, որ արդոնք մեր Հայաստանի երստական միության և պատենական միություններու ուսանողական միության ճամփով պիտի կարողանանք հասցնել դեղ ժամանակին։ Ներքաղաքական կյանքի մասին ուզեցիք մի քանի նշում կատարեմ, հոն ճշմարտապար զգացությունը բավական թարմ է,
որովհետև այս իշխանությունները չկարողացան համախմբողի թեր հանդիսանալ, հակառակ մեր տարբեր գոչերուն, հակառակ մեր ունեցած մտադրության, մեր ամբողջ համաշխարհային գաղութը տնելու այս պետականության ծառայության ինվաստ, մեր երկարաց ցերկը շատ անգամ մնաց օդի մեջ. Անգախ մեր Հայաստանի գազմագերությունը մի քանի դարբերներով, որպես ընդդիմություն, կառուցողական մոտեցումով այլընտրանքներ ներկայացուց այս կառավարության կրկին, բացահայտելու համար դարպասխալներ, բայց որպես մի անժխտական չլան այդ մատնանշումները, նաև ներկայացուց այլընտրանքներ, որոնք կրկին դժբախտաբար նետվեցան թարակներու մեջ կամ բազավես ամբողջությամբ. Եվ հիմա արդեն իսկ այդ առաջին օրերեն տեսնվող, բայց վերջին շրջանին ավելի տեժացած բաժանավար քաղաքականությունը, դագավին թե ու սպիտակներու խնդիրը, տեսեք թե ուր հասցած է այսօր Հայաստանը, որ նույնիսկ համաճարակի օրերուն իշխանությունը փոխանակ ամեն ուժերը համախմբելու դագավին հալածանքներով քաղաքական իրավունքներով զբաղի։ Մեզ անհատական ոյ մեկ հետավնդում անհատավես չէ հետաքրքրել, բայց մեզ հետաքրքրել այն երևույթը, որ արդարությունը Հայաստանի մեջ այսօր եղած է ընդգովի, կճշտվին թիրախներ քաղաքական նպատակներով, և կհալածվի միայն անոնք, որոնք իշխանության քաղաքականության ընդդիմացիր դեմերատվին։ Եվ ասիգա անընդունելի երևույթ է, որ գիտեք, քաղաքագիտ աշխարհի մեջ հստակ մտահղաց կա, որ ընդրովի արդարությունը ինքնին անարդարություն է։ Եվ այդ ուղղությամբ է, որ մենք միշտ եղած ենք արդարությունը կաչալովներու կողքին, պայմանով, որ օրենքը իսկապես գիրարգելել լավ կոլորի համար։ Երկրորդ, պետք է ճիշտ ընդվել ազգային առաջնահերթությունները։ Այսօր համաճարակն է, այսօր համախմբված ուժերով այդ պարկարի մղվելու ժամանակն է, և համազգային համերաշխությունը ստեղծելու ժամանակն է։ Մինչդեռ դժբախտաբար գործընթացները Հայաստանի մեջ իշխանության կաչալերանքով ճիշտ հակարագողությամբ կընթանան, և ցավալի է իմանալ, այդքանս եմ իմա, որ պարոն վարչապետի անձամբ, երբ ագնարգեց թաշնակության 65 պատասխաններով, կործածեց քրեհիկ պարապետք, երբեմն իրեն յուրահատուկ ծածկվածներով, և քաղաքական վիճարկումը, քննարկումը իջեցուց փողոցային մագաղթակի։ Մենք այդ մագաղթակով պիտի չպարասխանենք պարոն վարչապետի կամ իշխանության ներկայացուցիչներուն, որովհետև դագավին կհավատանք, որ մեր հայրենիքը շատ դժվար և վտանգավոր դատարանշրջանի և ժամանակաշրջանի մեջ կապրի, և այդ ուղղությամբ մենք կրկին պիտի աշխատենք լարել բոլոր ուժերը, որպեսզի հասնենք հայրենիքի օժանդակության։ Կհուսանք, որ համաճարակի այս պայքարեն ետք որոշ բնականոն վիճակ կվերադառնա Հայաստանի, բայց քաղաքական կյանքը արդեն իսկ հասած է Բարակ Դումի կարգակագետին, որ ու մեջ արյուծի բաժին ունի իշխանության հրահրած բաժանարար քաղաքականությունը։ Ընկերագոպ, գարձեք այսքանը բավարար չէր, անդին լիպանանը, որ բոլոր սկսենք սպյուրքի պապախող սիրտն է, գաբրի թժնտակ օրեր, արդեն հոկտեմբեր 2019-ին սկսյալ, ինչպես բոլորը գիտե, ձայրդվավ շատ թեջ դնդեսական դակնապ, որում վրա եկավ ավելնալու համաճարակը, և անշուշտ անցնող երկուշաբթվան ընթացքին արդեն բոլորը ստեղյակ ենք, որ սկսավ այսպես հագահայ շարժումը, բայց որի հայտ եկավ, որ այս մեկը ուղղակի ծրագրավորված պամներ շատավանաբար Թուրքիո կառավարության կողմ է։ Այս իմաստով ինչպես կրնակցեր, ասենք, բացադրականը դալ, և նաև փոխանցել մեր դիտողներուն, որ մենք ինչպես հայապահան դաշնակցությունը ինչպես օժանդակություն կասնեն նաև Լիբանան։ Գիտենք Կանադայի բարական, մեր դիտողները արդեն մեր եթեր են, և Հայգետրոնի, ասենք, թիմադեդրի հետ են, Թորոնտոհայեն արդեն կտեսնեն, որ ուղղակի աշխատանք կա այս իմաստով օժանդակություն հավաքելու, բայց եթե կան նաև ուրիշ քաղաքներ, որոնք ակտիվորեն այս աշխատանքին կմասնակցեն։ Այո, շատ ուրախ եմ, որ ինչպես միշտ Կանադան բատնեշի վրա է, և առաջին օրեն արձականքեց մեր գոչին, որ ցերկ երկարենք մեր Լիբանանի քույրերուն և եղբայրներուն։ Գասկած չկա, որ այդիկա մեր սրբազան բարդարանությունն է,
որտեղ մեր բոլորին նպատակն է Լիբանանի հայությունը վերադարձնել իր գենոսոնակ վիճակին, ճարակայտող վիճակին, ինչպես նշեցիր, որպես սփյուռքի փափախուն սիրտ անունի հատուկ թև, ոչ միայն սփյուռքյան մագաղթակով, այլ նաև համահայկական մագաղթակով, նաև հայրենիքի օժանդակության իմաստով. Լիբանանը ինքը միշտ եղած է պատնեշի վրա, հիմա մեր ժամանակն է, որ մենք հաստինք օժանդակության մեր այդ սիրելի քաոթի համայնքին։ Ասեմ, որ իսկապես շատ խորը ճգնաժամ է Լիբանանի բարակային, որովհետև անցյալ հոգդեմպերենը սկսյալ, սեպտեմբեր հոգդեմպերենը սկսյալ, արդեն տնտեսական դակնաբը սկսած էր տարածվել Լիբանանի մեջ։ Տնտեսական դակնաբի դարողությունը այնքան մեծ էր, որ նման հարված չէր ստացած Լիբանանը նույնիսկ իր քաղաքացիական պատերազմի 75-90 թվականներում միջև։ Անոր վրա եկավ ավելնալու, ինչպես գիտեք, կորոնավիրուսի ընդհանուր իրավիճակը, և Լիբանանի պետությունը բնականաբար չունի այն միջոցները, որ կարողանա հասնել բոլորի գաղտնիքներում, ուրեմն ամեն մեկ համայնքը սկսավ կազմակերպվել, որ իր քաղաքացիներուն հասցնել օգնություն, և այնտեղ է, որ մենք Լիբանանի Գերմանական Կոմիտեի ազգային իշխանության ներկայացուցիչներու հայաստանյա տարակերական եկեղեցու և մեր ռեգից կազմակերպությունների միջոցով զորաշարժի ընդարկեցինք, նաև որ միաժամանակ օժանդակություն հասնի թե հայրենիքին, որ նույն գաղտնիքներ ուներ, և թե Լիբանանի, և բադվով պետք է, ասեմ, որ բադվով կարողացան այդ փերը վերցնել մեր սփյուռքյան համայնքները, և նաև ինչու չէ, նույնիսկ Հայաստանն ու Արցախը հասան Լիբանանի օժանդակության, որոնք ինքն քրեցիկ պատկերն է այն համահայկական նկարակին, որ հայությունը որ շնչե, հայության միշտ շերտերը անբավարար են գահասնին երկարյան ցերկ և ներ. Սա ինքնին կոդեբնտող երևույթ է, որուն նաև կիդագից են մեր Լիբանանի քույրերն ու եղբայրները, մեր Լիբանանի գերմանական կոմիտեի գլխավորությամբ տարվող աշխատանքները. Երրորդ հարվածը, որ ստացանք, ներքին այդ պայքարին էր, որ գագնարկեիք, երբ հանգած Լիբանանի մեջ լրակողմը հայտարարություններում որպես հակաթարցություն, դա դվավ հակահայ մեգարշավ, պարեպախը փոքր խումբի մգոմ է, որոնք կբատկանի մեկ համայնքի, մեկ շերդին, այդ համայնքի միշտ պարասխանատուներն անգամ թադաբարդեցին առարկը, բայց հստակ է, որ անոր երին կանգնած էր Թուրքիան, որովհետև Թուրքիան վերջին դարիներում կփորձեր Լիբանանի մեջ ունենալ հատուկ թերակատարություն, և որ հսկա թե որոշ արդակին ուժերու փաց կստեղծվի Լիբանանի մեջ, ինքը կփորձե լրացնել այդ փացը, դեղավորել ինքզինք որպես պաշտպան մեկ համայնքի, մեկ շերտի, ծայրահեղ մեկ խմբավորումին, իսկ միաժամանակալ հետաքրական նորությամբ քաղաքացիություն բաժնելով, թրքական քաղաքացիություն բաժնելով կփորձել Լիբանանի մեջ ստեղծել այսպես կոչված թրքական համայնք, որ քաղաքացիություն կան թուրքմեն զակումով լիբանանցիներ, որոնք որոշ մոտիկություն ունին Թուրքիով, կամ համագրանք Թուրքիով նկատմամբ, կան ուրիշներ, որոնք ունին այդ համագրանքը նաև, իսկ մեկ մասնալ դագավին գաբրի հավանապար Օսմանյան գայսության վերականգնումի երազներով, որ դարնակ մեկ երևույթ է, և նոր օտոմանիզմի, նե օտոմանիզմի լավակույն թսևորումները մեկն է։ Սա էլ ինքնին մեծ մտահոգություն եղավ անշուշտ միջազգային համար, որովհետև այս երկու դակնաբնակ ընթացքին, տնտեսական և կորոնաժահրի, հանգած վրան ավելցնել նաև ներքին անտորը խանգարող և համայնքներու միջև նոր խլորուներ ստեղծող այս երևույթին, մեր մարմինները և մենք համաշխարհային իմաստով անցանք աշխատանքի, նախ Լիբանանի մեր հայրենակիցներուն վստահեցնելով, որ ոչ մեկ ձևով ասում ենք, պետք է արդոնենք, որ այսպիսի անորեն և անընդունելի թեսևորումներ դանին մեզ ներքին պայքարի, ընդհակառակը մենք խնդրեցինք իրենց մեր, տարբեր Լիբանանյան համայնքներու ղեկավարները, որ թադրաբարդեն, և այդպես էլ եղավ, միջամտություն խնդրեցինք պետության ներկայացուցիչներին, ներքին գործող նախարարութենեն ու նախագահեն, և այդ ուղղությամբ հատուկ աշխատանք կդարվի, թադական գործընթացը սկսավ, և գարձեմ, որ իսկ սաղմի մեջ կարողացանք սահմանապահել այդ։ Բայց հոսք ուզեմ նշել, որ ի հայտ եկավ հստակորեն, եթե արդեն հայտնի չէ, որ Թուրքիան ունի քաղաքականություն ամեն դեղ
հարված էլ Հայության, որ արդո վերջին պաստն այն է, որ երբ 5-6 ժամնով ժողովը գումարես և անոնյութերը մեկը գլա հայկական լաբին հագատարձելու երևույթը, դա գնշանայով Թուրքիա պատրաստ է ամեն զայրայորություններով երթալու, և ինչու չէ նաև որոշ քննադրանք է մեր դարած աշխատանքին, որ սկսած է ներածնել Թուրքիո, ինչպես անցյալին նաև ներկային, և գտեսնե թե հագարակի ձախսած հսկա գումարներուն, հայկական գաղումն է, որ նվաստավոր թիրքերու վրա է այսօր. Մենք ամեն քնով, ամեն չանք պետք է թափենք, որպես այդ առավելությունը վահվանվի, որովհետև մենք արդարության կողմնակիցն ենք, իսկ Թուրքիա որքան էլ ջիկ թափե, որքան էլ տրամսխե, որքան էլ մարդ կաշարե, պիտի չկարողանա առաջ քշել հացը, որ բազմապես բակմության կողմից հրապարակված երևույթ է և իր ցախող քաղաքականության արդյունք։ Լիբանանի բարակային ավելցնեմ նաև, որ գարիքները բազմազան են, բնականաբար դան անհատական ընտանեկան գարիքներ, այսինքն ժողովրդի այն խավը, որ առօրյա իր սննդամետերքի գարիքն ունի, գան ազգային հաստատություններու գարիքներ, վարժարաններ, ընկերատնտեսական ձարայություններ, մադուցող գետոններ, ինչպես Թոմի Բուլղուրջան գետոնը, ինչպես Չիրիշի Անկարագյուզյան գետոնները և այլն, և գան բնականաբար նաև միշտ սպառնացող անվտանգության խնդիր համայնքի, և ասեմ, որ մենք ամեն քնով Լիբանանի օժանդակելու գոչ արդեն լրացել ենք, և այդ գոչը նաև կյանքի գոչած, որպեսզի միան խոսք չմնա։ Ցար Բյուրոն և շրջանի մեր մարմինները հանգանակություն կդարեն Լիբանանի համար, երիտասարդը ունի իր հատուկ ծրագիրը, որ ժողովրդեն հանգանակություն, և ասեմ, որ շատ հաջող ծրագիր է ամեն երկրներում մեջ, Կանադա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Արցախը 3 դերեկացուց ինձ, որ իրենք էլ մասնակցություն դիպերեն Լիբանանի օժանդակության, որ շատ ողջունելի երևույթ է Հայաստան, ողջունելի երևույթ է, այո, կոդեբնտիչ է իսկապես, և նաև Եվրոպա, միջին արևելյան այլ երկիրներ, Ավստրալիա, բոլորն էլ բարդնշի վրա են և երկուղությամբ կաշխատեն։ Թեր սպիտքի պապախուն սրդին և թե մեր հայրենիքին։ Ներագոպ նշեցիք Թուրքիո ձրագրած այսպես հայկական լոբինգի թեմ արշավը, ուրեմն գիտենք նաև, որ Հայաստանի Տաշնակցությունը այս ճգնաժամերեն անգախ գշարնագետ ագավին իր ընթացիկ աշխատանքները իր հայտադի գրասենյակներու միջոցով։ Այո, ուրեմն վերջերս լսեցինք Եվրոպայի հայտադի գրասենյակի կատարած մեկ աշխատանքի իբրև արդյունք եվրոպական խորհրդի այսպես ասած զեկույցի բարեփոխում։ Արդյոք կարելի է մեր դիտողներուն ավելի բարձ ձևով այս մեկը ռամցնել։ Գիտեք, ճիշտ է այդ մատնանշումը, որ Թուրքիա և Ադրբեջան ցեկ-ցերքի դված շատ ավելի սկսած են զարգացնել իրենց միջամտությունները աշխարի ամեն այն գետերում մեջ, ուր գա Հայության և Հայաստանի հանդեպ հետաքրքրություն։ Այդտեղ այդ գետերում մեջ իրենք փորձեն այնպես մուղել խնդիրները, որ թրքանպաստ կամ ազերիանպաստ գեցված կունենան։ Անոր վերջին մեկը ծերնշածն է, ու նաև 3 եվրո միության պատգամավորներ Արցախի հարցով մեկ անընդունելի ելույթ ունեցան, անգամ ևս շեշտելով, որ այդ պետք է լուծվի հողային ամբողջականության ձիրեննես, անշուշտ տարազմը, որ մեզի համար մերժելի է, որտեղ մենք միշտ աշխարհած ենք, որ ամենուրեք, ուր որ գա այս հարցի նկատմամբ փափկա նկատություն, բնական է, որ Եվրոպան կարևոր թատերապեմ է, որովհետև Մինսկի համանախագահներու խումբը, որ կհսկե Արցախի բնակության գործընթացին, անոնց երկուքը Եվրոպայի թատերապեմ են, այսինքն մեկը Ռուսիան է, մեկը Ֆրանսիայի ներկայացուցիչն է, երրորդը լալով Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչը, ուրեմն կփորձեն աստել ճնշել այդ բնակցությունների ընթացքին վրա, Հայաստանը ներկայացնել որպես անզիջող կողմ և առաջ քշել իրենց պրո-ազերիական, պրո-թուրքական դեսագետները։ Եմ մենք էլ կհագատացենք։ Ադրամա միշտ զգուշ եղած ենք, որ ոյ մեկ դերեկակիր, որ լույս կտեսնե, միագողմանի հայտարարությունները չբարունակե, հոն անպայմանով նշվի ժողովուրդներու ինքնորոշման իրավունքի խնդիրը, որ այս պարակային գպացակայեր, և հոն է, որ մեր Եվրոպայի հանցահումպը և այլ հանցահումպեր անմիջապես անցան աշխատանքի, որպեսզի սպակվի այդ սխալը,
քիչ ավելի աշխույժ խորհրդանական դիվանագիտություն պետք է ներ Հայաստանի ազգային ժողովը եւ դժբախտաբար պետք է ղած ուշնությամբ չթադաբադած, բայց հիմա արդեն իրենք այդ աշխատանքին լծված են եւ ուրախ ենք որ մենք ունենք արդյուն բահակներ աշխարհի այս տարբեր գետերու մեջ, որոնք ամիջավես որ հացը ձակի գործեն այդ հացի գաբացությամբ ունենալ հստակ դիրքորոշում։ Իսկ նախնվելին այն է, որ հաց չզակած կփորձենք ներքին մեր դերակցություններով նաև նախաբես, նախահացակ լալ և փորձել արգելել այսպիսի գացության հասնելու իրավությունը։ Բայց երբեմն բնականաբար դստեղծվում են պայմաններ, որ անակնկալ գացությունների թեմատիման գտնվենք և պետք է ամեն ձևով առաջ գնանք։ Նմանօրինակ աշխատանքի լծված է նաև մեր մյուս կետրոնական հանցնախումբերը։ Օրինակ համար նշեցի քիչ առաջ, որ COVID-19-ը այդ համաճարակի օժանդակության հարցով հայտարարի անձնախումբերն ունին կոչ Հայաստանի օժանդակություն հասցնելու իմաստով։ Ամերիկայի միացյալ նահանգներու և գաղափարային երկրներու մեր գրասենյակներն անձնախումբերը նաև գմղեն գարավարությունները, որ լիպանանի այդ օժանդակություն հասցնեն, որովհետև այնտեղ փոքրամասնությունները վտանգված են, ինչպես գիտեք, գաղափար երկրներով, ինչպես Ամերիկայի միացյալ նահանգները, որոշ հսկայնություն կա, այսպես կոչված միջին արևելյան քրիստոնյա փոքրամասնության մեղադրմամբ, արիտ օգտագործելով կփորձենք այդ հսկայնությունները իսկական կոչի վերաձևելու, որպեսզի գիտեք չմնա Քիև, չմնա բազմաբես Փարի դրամատուրգիան ադայդություն, այլ ուղղակիորեն անցնի կոչի։ Եվ անգեզադ ունինք նաև Բայկալ ուղղակի Թուրքիոյ թեմ, որովհետև գիտեք, որ Թուրքիան երկու ուղությամբ սկսած է աշխուժանալ։ Առաջին այլևս չի պահել նույնիսկ իր այդ հստակ մտածությունը, որ ինքը որպես Ադրբեջանի երեց եղբայր ադրբեջանական հակաղարապարյան հակահայ քաղաքականության թափտվող հանդիսացած է այսօր, և այդոն համար հետաքրական է տեսնել, որ այսպես կոչված արևմտյան ադրբեջանի կառավարությունը, որ հայտարարվեցավ, որը սկսած է նույնիսկ Հայաստանը պահանջել որպես ադրբեջանական հող, այդ հայտարարությունները կատարվեցան Թուրքիո մեջ և ոչ թե Ադրբեջանի մեջ։ Ուրեմն առաջինը ազերիական թիրքորոշումներու իր տված օժանդակությունն է, իսկ երրորդը առհասարակ մեր հաջողությունները չեղարգելու, աշխարհով մեկ բայկարի նոր թափ տալու Թուրքիո կառավարության մոտեցումն է, որ եթե անցյալին անուղագիորեն դիմանայինք, հիմա բացահայտորեն նույնիսկ իրենց անվտանգության խորհրդի կամ այլ ճամփով նիստերունույթ կտանա և կնշանակե, որ իրենք մեծ միջոցները պիտի հատկացնեն այդ պայքարը հասկացնելու համար։ Անոր համար է, որ ավելի քան երբեք անհրաժեշտ է մեր համահայկական համախմբումը, որովհետև մենք պետք է այլևս մեր ներքին թշնամիներու բրբուդուկով չսպաղինք, որովհետև ասկի առաջ մի քանի անգամ գտնած եմ, մենք Հայաստանի մեջ թշնամիներ չենք տեսնել, մեր թշնամիները Հայաստանի սահմաններեն դուրս են, և իսկապես բոլորն էլ պետք է հավաքեն, անդադարնան, թե արդակին վտանգներն էլ սկսած է այս օրերում ստանալ նոր դարողություն, և պետք է համահայկական ճիգերով ամենքս մեկ լարենք մեր մեքենան բայկալու անօթեն։ Երագոպ, շնորհակալ եմ ձեր ժամանակին համար և տված դերակցություններուն, ցեզի կմաղթեմ հաջողություն և այլ նորություններով դարձյալ կգաբվին ցեզի հետ։ Ցեզի շնորհակալ եմ։